Բարոժես Թուրքական ապրանքների համանախագհման հետ կապված ես հիշում եք որ դեռևս տարիներ առաջ այս նախաձեռնության ղեկնակը մենք ենք եղել կառավարությունում բայց այն ապրանքների մասով որոնք որ ունեն Հայաստանում որպես վերջնական արտադրանք ստանալու հնարավորություն եւ հետեւաբար այդ ապրանքների որպես պատրաստի արտադրանքի համանափակումներ, որ քաղաքականություն պետք է տարver, եւ նաեւ զուգահեռաբար աջակցություն տեղական արտադրողներին, որเพզի կարողանան համաարժեք եւ առավել առաջանցիկ տեմպերով նման արնվազն որակի ապրանքների արտադրությունը կազմակերպեն։ Այն ինչ իրականացել է այս կառավարությունը մասնակից է թերի որովհետև միայն ֆորմալ կամ անվանական համանفاقումը բավարար չէ, որպեսզի այն հիմնարար նպատակին հասնի։ Ոստի եւ եթե ամբողջական դառնա պատետ, ինքը օգտակար կարող է լինել, բայց այն ինչպես տեսնում ենք, այս քաղաքառական Հայաստանի ներկայ իշխանության վարկագիծը որևէ ցորսը ոչ վերջ չտանելու մտածում է որտեգում։ Իրավիճակային ինչ որ մի հայտարարություն է արվում եւ արցունքում բոլորին կանգնեցնում է փաստի առաջ Ալեն Սիմոնյանի ազգային ժողովի նախագահի փաշտացի աշտոնի զբաղեցնելուց հետ կանչելու վերաբերյալ Զարմանալի է որ արձագանքները ըստ էության ըստպես ասեմ, հա, ցավալից կամ ցավոտ արձագանքների հակառակն էս եղանք մենք։ Ես ուզում եմ դուք հիշեցնել, որ օգոստոսի 2-ին, երբ եղել ուննում ազգային ժողովի նախագահային ընտրությունները, մեք առաջադրել էինք մեր երկու գործընկերներին, հիշում եք, Մխիթար Զաքարյանին եւ Արթուր Սարգսյանի Տեխնոս 2 դիմಾದի շմբակուսները։ Եվ այն ժամանակ դեռ ասենք, մենք ասաց էինք, որ այնինչ ազգային ժողովում կատարվում է առանց մեր երկու գործընկերների մասնակցության, ապորինի է և չի համապատասխանում ոչ միայն համանդրական կարգավորումներին, այլ նաև ժողովրդավարության հիմնական արժեքներին։ Դրանից հետո մենք նաև հիշում եք ներկայացրել են համանդրական դատարան դիմում պարոն Վարդեբանյանի ներկայացվածությամբ, որպես համանդրական դատարակ դատարանը քննության առնի։ Եվ մենք ստացանք դեկտեմբերի 7-ին համանդրական դատարանի որոշումը, որը վարτσնագրվեց, որ մեր երեք գործընկերները, Արմեն Չարչյանը, Ներարյալ, օգոստոսի 2-ից ապօրինաբար են հայտնվել កալանավայրում։ Նրանց ազատությունը սահմանափակված է եղել, եւ հետեւաբար չեն կարող նրանք զրկված լինել, Պադգամաուրի իրենց գործառույթներն իրականացնելու հնարավորութունից։ Երկրորդ այս ընտածը ցույց տվեց, որ մենք գործ ունենք Փաստացի մի Ազգանյոյովի նախագահի աշխնونسպասյուն զբաղեցնող անձի հետ, որը միջազգային հարթության մեջ կատարում է հայտարարություններ, որոնք ռիսկեր են ծերում մեր արտաքին քաղաքականության համար, երկրորդ, կատարում է հայտարարություններ կապված գերիների անհետ կորածների բռնիան հետაცած եւ այնmarked ան քաղաքացիների, այն, այն, այն հայրենակիցների վերաբերյալ որոնց նախ եւ առաջ պետական պարտականությունը հայրենիք վերադարձնել։ Միջդեռ դա ոչ միայն հոգեկան տարապանք ու ցավ պատճառող, այլ նաեւ Հայաստանի պաշտպանակությունը թուլացնող հայտարարություն է եւ չի բացառում, որ սա նաեւ կազմակերպված բնույթ է կրում ամնաբարձր ղեկավարության կողմից եւ փաստացի երկրի Երկրորդ դեմքը անցածող անձի կողմից նման հայտարարությունը առնվազն մեր երկիրը մեր պետականությունն թույլացնելն ուղված գործողություն է։ Երկրորդը այս ընտանցում դուք նաև տեսել եք դե ազգային ժողովի ներսում նիստերի ժամանակ ինչպիսի აպորինի լարվածությունը թեժացնող, լարվածություն ստեղծող падգամավորների նկատմամբ բռնություններ գործադրելու քdere հանք տվող անձի հետ մենք ցորցնենք երբ պետական պահպանության ծառայությունը ըստեյության դարձել է գործիք падգամավորների նկատմամբ բռնություն կիրառելու համար եւ վերջապես կարեւոր մեխանգամանք վերջին իրադարձությունը ցույց տվես որ մենք գործ ունենք ազգային ժողովի նախագահի պաշտոն զբաղեցնող անձի հետ որը չի կարևորում ազգային ժողովում կարգ ու կանոնը, ճիշտ քարեորում քաղաքական, ճիշտ ժողովրդավարական, ներկայացական ժողովրդավարության հիմնարար արժեքները, դրան գումարած նաև ճի փայլում ապդգամաուորական վարքի կանոններով։ Տարբեր այլ հակակոռուպցիոն կամ էթիկայի էդի, կանոնների, ընդհանուր էթիկայի կանոնների խախտումների մասերով։